Dile dinleriz. Պատրաստել դու եմ իշլի քյուֆթա, որը շատ համեղ մեր հայկական ավանդական ինձ թվում է կերակրատեսակներից է, ինձ թվում է բոլորս էլ կամ պատրաստած կլինենք, կամ ծանոթ կլինենք, կամ էլ կփորձենք պատրաստենք միասին, ինչ և է, սկսենք պատրաստելը։ Իշլի քյուֆթայի համար կարևոր է ընտրել տավարի փափկամիս առանց ավելորդությունների շատ աննշան յուղոտ, մի քիչ յուղոտ միջուկի համար, իսկ պատերի համար որքան հնարավոր է զուտ ինքը լինի փափկամիս, որը ինչպես նկատում եք, ես արդեն կտրտել եմ, լվացել եմ, ինքը պետք է լինի լավ ցամաք վիճակում։ Պատերի համար իհարկե մսերը պիտի աղանք, բայց մինչ աղալը կարևոր է, որ թրջենք բլղուրը։ Բլղուրը թրջելը ճիշտ տարբերակ է, մարդիկ կան ասում են կարող ենք չթրջել, բայց ես ճիշտն ասած ցուցափում եմ, փորձացեմ, չգիտեմ, մտածում եմ ավելի լավ թրջեմ, քանի որ ինչքան քյուրթայի պատերը բարակ լինի, ինչքան էլ որակը տեղը կլինի, լցրեցի սովորական մի բաժակ ամենամանր, այսպես ցույց տամ, ամենամանր, ամենասովորական բլղուրը, այսպիսի բլղուր։ Հիմա թրջեմ, միսը աղամ և արդեն նորից մանրամասնենք։ Բլղուրը լվալուց հետո թողել եմ 10 րոպե, որ թեթևակի ուռի, որ հարմար լինի։ Մսերն աղացել եմ, սա քյուֆթայի պատերի միսն է, որը աղացել եմ 2 անգամ, որ պատերը նուրբ լինեն, լավը լինի։ Սա էլ միանգամից սոխնել հետն եմ աղացել, որպիսի պատրաստեմ միջուկ։ Հիմա տապակի մեջ լցրել եմ յուղ իմ հալեցրած յուղից, ինքը համարյա թե տաք վիճակում է, կավելացնեմ աղացած միսն ու սոխը միանգամից և առանց ջրի իրան տապակելու եմ, որ բլինչիկի ֆարշի նման, միջուկի նման միջուկ ստանամ։ Հիմա մինչ պատրաստելու եմ սոխառածը, արդեն պատրաստենք պատերի խճողակը, համեմունքներից կլցնեմ կարմիր պղպեղ, կլցնեմ նաև սև պղպեղ, սևը մի քիչ քիչ կլցնեմ, քանի որ այս անգամ սև պղպեղը սահավոր կծու էր, կլցնեմ մի աննշան, շատ քիչ, այսքան քիմիոն, կլցնեմ տոմատի մածուկ, լցնելու եմ նաև իմ արդեն թրջած բլղուրը, բավականին լավ է ուղղելա, անկեղծ ասած, բայց երևի այսքանը մի քիչ շատ ստացվեց, հունցեմ, հունցեմ, ընթացքում երևա, և ասել եմ էլի կասեմ, աղը ես լցնելու եմ ձեռքով, գործողությունները կատարելու եմ ձեռքով, ձեռնով չեմ հասնելու, ձևականությունների հետևից չեմ ընկնելու, քանի որ ես ոնց կամ, այդպես էլ կամ, այ իրան այսպես մի լավ հունցելու ենք, մոտ մի 10 րոպե հունցելու ենք առանց ջրի, հունցելու ենք այնքան, որ ինքը դառնա այսպես միասեր զանգված, որպիսի մեր
թյուրթայի պատերը պինդ լինեն, նուրկ լինեն, չգիտեմ, հետաքրքիր ու ճիշտ կառուցված կունենա։ Ճիշտ էլ նկատեցի, փաստորեն բաժակս մեծ էր, պատրաստելու դեպքում դուք բլղուրը կլցնեք սովորական չափի բաժակով, ինձ մոտ բաժակս մեծ էր, ես այդպես էլ կասկացում էի։ Հիմա իրան եսպես բլղուրը երբ որ խառնեցի, ինչու եմ եսպես մանրամասնում, քանի որ սկսնակների համար մի քիչ երևի թե բարդ կլինի, այդ իսկ պատճառով է մի քիչ երկար մանրամասնեմ։ Հիմա զգում եմ, որ ինքը չափից շատ պինդա, ինձ չի ենթարկվի, դրա համար ջրի հանդեպ մի քիչ զգուշոր ենք վերաբերվում, որ հանկարծ ջրավի խճողակ չստանանք։ Այսպես հունցելու եմ այնքան, մինչև խճողակս դառնա միասեր զանգված։ Իհարկե այդքան չեմ մանրամասնի, հունցեմ, վերջացնեմ, արդեն վերջնական տեսքով կմանրամասնեմ ձեր հետ, այդ ընթացքում էլ խճողակին էլ կհետևեմ։ Երբ մեր խճողակը արդեն տապակվում է, իհարկե ասեցի, որ տապակում եմ առանց ջրի, ավելացնում ենք, չգիտեմ ով ինչ կավելացնի, ես խճողակին ավելացնում եմ աղ, սև պղպեղ և կտրտած ընկույս։ Ինչու եմ կտրտում, որ ուտելու ժամանակ հաճելի, ատամի տակ զգանք, այլ ոչ թե աղանք, ես չեմ աղում, ես գերադասում եմ, որպիսի կտրտեմ։ Հիմա ընկույզն էլ լցնեմ, ընկույզը լցնում ենք այն ժամանակ, երբ որ ինքը արդեն երկար ջուրը քաշված էսպես հատիկ-հատիկ է լինում, հիմա սպասեմ հովանա և արդեն սկսենք մեր քյուֆթաների ձևավորումն ու լցոնումը։ Ընկույզը լցնելուց հետո խճողակն ունենում է այսպիսի տեսք, ինքը հատ-հատ մանր, կիսամանր փշրանքի նման խճողակա ստացվում, որով պիտի լցոնենք մեր քյուֆթաները, այսպես ասած։ Հիմա անցնենք արդեն բուն գործին, նորից ձեռնուցով չեմ անելու, պարտադիր է ունենանք կողքի հետ ջուր, որ այսպես ձեռքերով գնդիկներ անենք, հարթեցնենք, ստանանք բավականին լավ հարթ մակերեսով գնդեր, այսպես, ու բութ մատի օգնությունով զգուշությամբ իրանց այսպես սկսում ենք բարակացնելը, այսպես։ Ինչքան բարակ լինի մեր քյուֆթայի պատերը, ինչքան հաճելի կլինի, կառուցվածքը ճիշտ կլինի, և բարակացնելուց հետո լցոնում ենք մեր քյուֆթան, նորից ձեռքերը ջրոտում և այսպես ձեռքի շարժումներով կարողապատահի, որ պահի տակ սկսվի ճաքել, դրանից չվախենակ, եթե նկատեցիք, ինձ մոտ մեկը սկզբի պահից, պատի ես անկյունից ճաքեց, ես դիտավորյալ է, չփոխեցի, ոչ մի բան չարեցի, որպիսի ձեզ պարզ լինի, որ պատրաստելու ժամանակ դուք էլ կողմնորոշվեք, եսպես ձեռքերով
Այսպես գեղեցիկ հարթացնելու ենք երկու կողմից, մեր հիմնական և օգնական մատը պիտի լինի բութ մատը, բութ մատի օգնությունով այսպես իրան տալիս ենք իշտիքյուվթայ տեսքը, այսպես, ուղակի անընդհատ պիտի ձեռքերը ջրոտենք, որպիսի ստանանք գեղեցիկ տեսքը տեղը քյուրթա, այսպես, հիմա մեկն էլ ցույց տամ, երևի թե ջուրս էլ մոտ բերեմ, որ շատ էսկոմ են կոմ չգնամ, նորից այսպես մի լավ արագարակ եսպես լավ իրան հարթացնելու ենք, այսպես, և նորից ձերքերը ջրոտելով, իրան այսպես պտտենք, տեսեք նորից ճակեց, բայց դրանից չվախենակ, չմտածեք, փչացավ, նորը պատրաստենք, ոչ, ձերքի շարժումի հետ ինքը արդեն շտկվող խնդիրը, այսպես ասաց, այսպես, ուրեքշան մի քիչ կանգանց էլ է, ձևը կարող եք ընտրել ինքները, տով ոնց կնախնդրի, ես սիրում եմ այսպիսի սուլուլիկ ծայրերով, որ տես կտանք, ընցորդ է, աստիճանաբար ստացվեց, հիմա որպիսի տեսահոլովակը շատ շատ չծգծգեմ, ամբողջը հավաքեմ, վերջացնեմ, վերջում կմանրամասնեմ, այսպես, կյուվթանել ամբողջությամբ լցոնելուց հետո իրանք ունեն այսպիսի տեսք, ինձ մոտ մի կիլոգրամ 200 գրամ մսեղիք էր, որից ստացել եմ 15 հատ քյուվթա, հիմա գազոջախին դրել եմ ջուր, եռա, եփեմ և վերջնական տեսքով արդեն կիսվեմ ձեզ հետ, հիմա գազոջախի վրա դրել եմ ջուր, մեջը լցրել աղ, կարող եք լցնել նաև դափն ու տերև, և երման ջրի մեջ պիտի եփենք մեր քյուվթաները, այսպես ասած, կարող եք տապակել, կարող եք եփել, բայց ես գերադասում եմ եփած տարբերակը, հիմա թող եմ եփի մի 5 րոպե, եփելու ենք ենքան, մինչև ինքը բարձանա ջրի երես, եփվի, վերջանա և վերջնական տեսքով արդեն միանամ ձեզ, ահա և վերջ, քյուվթաներս արդեն պատրաստ են, վերջնական տեսքն էսպիսին է, մոտիկից ցույց տամ, նայեք, տեսեք ինչքան լավ ընտիր սիրուն ստացվեց, ցանկության դեպքում կարող եք թեթև բարակ կարաքի շերտ դնել վրան, բայց ես չեմ դրել ճիշտն ասած, մատուցել եմ կիտրոնով, կիտրոնի հյութի հետ շատ համեղ ու լավ է ստացվում, մյուս
կողմում էլ արդեն կտրել եմ, սպասել մի փոքր հովանա, որպիսի միջուկն էլ պարզ լինի։ Այն նայեք ինչի էի ասում ընկույզը չաղամ, որ այսպես համ աչքին հաճելի լինի, համել ուտելու ժամանակ զգանք, որ ուտում ենք ընկույզ։ Չգիտեմ, ստացված բաղադրատոմս է, պատրաստումը ճիշտ է, մի քիչ աշխատատար է, բայց համենայն դեպս եւ աչքին է հաճելի, եւ համեղ ուտեստ է, ինչու՞ չէ, նաեւ ամանորյա տոնական ուտեստ է, մի քիչ ավելի գեղեցիկ զարդարենք, մեր սեղանին ճոխություն կտա։ Բաղադրատոմսը կթողնեմ տեսանյութի ներքևում, պատրաստման ընթացքին կարող եք հետևել հոլովակում, եթե հավանեցիք, լայքեք, բաժանորդագրվեք, արտահայտեք ձեր կարծիքները, գրանցվեք իմ Facebook-յան խմբում, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հանդիպում։